ստեղծվումը եւ արդյոք իրավիճակից ելնելով ստեղծում են քայլեր, ձեռնարկում են քայլեր, որպեսզի արտաքին աշխարհից այդ կախվածությունը նվազեցվի, որովհետեւ գիտենք, որ բավական մեծ չափով ներմուծումը կախված է հենց Ռուսաստանի Դաշնությունից եւ ընդհանուր առմամբ այսպես ձևակերպեմ արտաքին աշխարհից, խնդրեմ։ Լսեք, առաջինը մենք մի քիչ համանապակենք, հա, քննարկման ուրեմն շրջանակը կենտրոնանանք առաջին հանրության ապրանքների վրա, որտեղ ընդհանրապես ընդամենը շատ բազմազան է։ Խոսքը հենց միայն հացահատիկին է վերաբերում։ Եթե հացահատիկի մասով ասեմ, մենք Ուկրաինայից հացահատիկ ընդհանրապես չենք ներմուծում։ Այսինքն մեր հիմնական մատակարար երկիրը Ռուսաստանի Դաշնությունն է, և եթե մենք համատում ենք, դիտարկում ենք Ռուսաստանում հացահատիկի արտադրության թվերը, տարեկան և արտանման ծավալները, մենք և Հայաստանի ուրեմն պահանջարկը, մեր ուրեմն պահանջարկը այնքան փոքր ծավալ է կազմում, որ դա պարզապես չի կարող խնդիր առաջացնել Ռուսաստանի ընդհանուր արտանման ծավալի վրա, հա, եթե դիտարկում ենք, որ Ռուսաստանում արտադրվում է շուրջ 76 միլիոն տոննա ծորեն, և դրանից շուրջ 23 միլիոն տոննան արտահանվում է, իսկ մեր պահանջարկը ներմուծման կազմում է ոչ ավել 300 հազար տոննայից, այս պարագայում ոչ մի ուրեմն այդպիսի խնդիր չի ակնկալվում, և բացի այդ ասեմ, որ սահմանափակումները վերաբերում են միայն հատիկային ուրեմն հացահատիկի տեսակներին, այսինքն նույնիսկ եթե ծորենի ներկրումը ընդհանրապես, հա, արգելվի, միևնույն է, ալյուրի ներկրման վրա սահմանափակում չկա, այսինքն կարող ենք ներկրել նաև ալյուր, նույնը վերաբերում է նաև կուկուրբանին, եգիպտացորենին և գարուն, այսինքն կերային նպատակով օգտագործելու համար հատիկավորը, եթե արգելվի, հա, աղացածը կամ գրանուլած խոշոր աղացած, հա, որ կերի մեջ օգտագործում են, դրանց վրա ներմուծման սահմանափակումներ չկան։ Պարոն Ավետիսյան, դուք որպես փորձագետ, ինչպես եք գնահատում կառավարության կողմից իրականացվող այստեղ իրավիճակին, հա, համահունչ քայլերը, քայլերը որքանով են համահունչ, այսպես ձևակերպեմ իրավիճակին, և արդյոք սա լավ առիթ չէ, որպեսի